Ողջույն, եթերում Fit podcast-ն է։ Թողարկումների այս շարքում անդրադառնում ենք Fastly-ի դուգման հարթակի FIPEM-ի ամենաուշագրավ հարաբերակումներին ու զրուցում ենք հարաբերակումների հեղինակների հետ։ Այսօր Սևադայի հետ ենք զրուցում, ողջույն Սևադա։ Ողջույն բոլորին։ Ու ընդհանրապես վերջին շրջանի ամենա կարևոր տեղեկատվական առիթը վարչապետի հարցազրույցներ առաջին ալիքի եթերում, որի ընթացքում Ինչպես միշտ կարելի է ասել, շատ մանիպուլատիվ իրականությանը չհամապատասխանող թեզեր հայտարարություններ հնչեցին, որոնց մի քանիսին փաստերի դուգման հարթակը անդրադարձել է, բայց այսօր կխոսենք կոնկրետ մի դրվագի մասին, որը որ վերաբերում էր 44 վերապատերազմի ինտասկում զավհած զինծառայողների տվյալներին վարչապետը հիշեցնեմ այդ հարցազրույցի ինտասկում բնդում էր որ պետությունը չի ճակցնում հանրությունից զինծառայողների տվյալները ու այդ տվյալները հասանելի են զինծառայողների ապահովագրման հիմնադրամի կայքում ու հորդորում էր մարդկանց այդ տվյալները փոտրել այդ գայքի բազաներից բայց այստեղ ամեն ինչ hard չէ ու կներես Սևադա ես, ես մի քիչ ջեր կாரեմ հիմա այս մտքի խոսում ողակի ամբողջ падկերը ներկայացնելու հետ ներկայացնելու համար նշան որ անկախ վարչապետի հartzazrուցից FIPEM-ը երկար ժամանակ ամենա տարբեր հարցումների միջոցով փորձում է ամբողջացնել պատրաստմի ընթացքում զողվացների դա վերնդը ու բավական մեծ ցավալուն աշխատանք էր արել մինչև այդ հարցազրույցը աշխատանքը գուցե բանա Սևադան ավելի մանրամասն կներկայացնի ես գիտեմ որ դա շատ ահրելի քանակի հարցումների հետ էր գահված ու ոնց որ վարչապետի այդ հայտարարությունն է որ չէ ոչ մի գախնիկ չկա ամեն ինչը դու կայքում դրված հենց է հենց եկավ այնտեղ որ փիպեմիտ հիմա արդեն ոնց որ իր 마շկի վրա համոզվել էր որ ամենից այդքան էլ կարք չի։ Լավ է գաղտնիկ ամեն դեպքում, հա։ Կարելի է այդպես ասել։ Ահա։ Հա, իրականում այդ բացածույցի ժամանակ, երբ որ հարցրեցին ինչի երկու շաբաթ առաջ սեպտեմբերի 13-14-ին ունեցել ենք 200-ից ավել զոհ, ու այդ զոհերի անուններն ինչի՞ մահ հապարակված չեն վարչապետը պատճառաբանեց, որ որոշել են գնալ ինստիտուցիոնալ ճանապարով, հա, այդ իր իր խոսքերին ինստիտուցիոնալ ճանապարով մեխանիզմով, հա, բայց ճիշտ ու հաշվի առնել դառը փորձը, ես իրականում չհասկացա, որ փորձի մասն էր խոսքը, որոշվելա, որ այսօ հետ այդ վիճները կհարաբերակվեն ազինց արոնների ապահովության հիմնադրامي կայքում, ու վարչապետի պլանը 44-րդ պատերազմի զոհերի ամողջական ցուցակը հարաբերակվա այնտեղ, հա ե հա նախս է ասելք ընդ ertից որ հիմնադրամը ըստ էությամբ պետական մարմին չի հա պետական կազմի ստեղծված է բայց պետական մարմին չի ու դրան հղում անելը ու որպես հիմք ելելը որ պետությունը որևէ թվալ չի ի հարկին չունի այդ առումով արդենիս մանիպուլյատիվ է հա ու պատերեմ ցարթան անցելը երկու տարի մենք բազմաթի անգամներ փորձել ենք ճանապարներով ստանալ տեղեկատվություն զոհերի մասին Ա ու սկսենք այնտեղից, որ հենց տվյալները առաջին դիրապետողը Պաշտպանության նախարարությունն է։ Պաշտպանության նախարարությունը ունեն կարծում ենք ուղարկել, ու մեզ պատասխանել է, որ տվյալները չի կարող տրամադրել, որովհետև դա համարվում է պետական եւ ծառայական գաղտնիք։ Դա ի հակադրություն վարչապետի ընդման, հա, mm -hmm. որ ոչինչ չի թաքցվում, ոչ մի գաղտնիք չկա, ու այստեղ ես չգիտեմ, նույնիսկ կարող եմ ասեմ Զավեշտալին նրանում, որ պատրաստ մի ողջ ընթացքում ոչ միայն իսկ պատրաստ մի ավարտից մի քանի շափած անշարնակ Պաշտպանության նախարարությունը ինչ-մեծ տեղեկատվական միասնական տեղեկատվական հարթակի միջոցով ամենօրյա ռեժիմով, հա գրեթե ամենօրյա ռեժիմով հայտարարում է զոհերի ցուցակները, հա զոհերի անունները, այն այն մարդկանց անունները, որոնց հնարավոր եղել ննականացնել, հա ասիկան զոհերի անուն, ազգանուն, հայրանունը, ծննդյան թվականը, ասիկան այն նախնական, հա մինիմալ տվյալները, որը որ անդրադեճներ հա մարթոն ընկերանացնելու համար այսինքն ինչ որ մի պահից որոշեցին որ, որ պետքա վերջ այլևս չհերապարակել Ա, բայց պաշտպանության նախարարության հետագայում նույն տվյալնի մասին խոսելիս դա հերապերագրումը ցարական պետական կործարական գախնիկ, այսինքն այստեղ պարադոքսա, հա, մի դեպքում ինքը հերապարակում, մյուս դեպքում ասումա դա գախնիկ է։ Հասկանալի չէ, որ դա գախնիկ ուակի չի կարող համարվել, այսինքն զոհի տվյալը արդեն իսկ անցած этаպում, հա, երկու տարի առաջվա ունեցած զոհերի մասին որպես պետական գախնիկ ներգրացնելը արդեն իսկ զավեշտալի է, հա uh հստակ հաղկանությունն է նկատվում, այդ դեպի աներ թաքցնելու։ Ընդ որում դուք դիմել եք նաև դուք ասելով նկատնում թիմը FIPM-ի դիմել եք նաև քնչական կոմիտեին։ Քնչական կոմիտեին ու ընդ էղել պատասխանի դարբերությունը կար։ Քնչական կոմիտեին դիմել էինք, քանի որ հերթական հարցումներից մեկի ժամանակ պաշտպանության նախարարությունը ողորթեց քննչական կոմիտեը, այսինքն հարցը մեր տիրույթում չի, քննչական կոմիտեում է։ Այսինքն, ընթացակարգը հա, այսպես է։ Զինվորի մահվան դեպքում հարուցում է քրեական գործ, ու բնականաբար քննչական կոմիտեում կա գործ ամեն զինվորի մահվան մասով։ ու պաշտպանության նախարարությունը կոպիտացած իր վրայից որոշում է զինուն տեղափոխել քննչական կոմիտեի տիրույթ։ Այդ տարբերակը եւս փորձեցինք։ Հարցում մարքեթինգ քննչական կոմիտե, քննչական կոմիտեն հայտարարեց Զոئի ընթարութի քննչական կոմիտեն տալիս է։ Բայց անոն ազգանալ տալու քնթրակինի պատասխան հայտնեց, որ դա համարվում է նախաքննական գաղտնիկ։ Հհհ։ Այսինքն արդեն իսկ ցոհված ին ծառախի վերաբերյալ ինֆորմացիան անհատական իրենց համար նախաքննական գաղտնիկ էր ու քնշական կոմիտեն փաստացի եւս հաջորդված դรามատրեդայակացությունը ու փաստորեն մնաց մի տարբերակ այդ տվյալները դիրապետող մնում են մեկել նաեւ այն համայնքները որտեղից որային այդ զինվորները զոհված հաջորդ քայլով գուցե ինքիշ մանը բայց իրոք այս հարցուններն ավ պատասխանում բավական ուշացումներով դեկակացիոն ազատության մասին օրենքը ըստ էության չի գործում իրենց իրենց համար հա ասես թե նշված է 5 օր կամ 30 օր հինգ օրում եթե եթե անհրաժեշտ է լարացուիչ աշխատանք կատարել պետականգետացությունը խնդրում է 30 օր ժամկետ դրամադրել այսինքն 30 օր հետո եւս շատ հաճախ լինում է որ չեն պատասխանում դու ստիպած է զանգել զանգել մի քանի անգամի քանի օր շ կամ շաբաթ շառնակ որտեղ զանգերին պատասխանող չկա ու վերջում կարող ենք էս պատասխանել քու արտմը պատասխանել մերժումով այսինքն եթե դուք մերժում եք ինչիք 5 օր 5 օրվա ընթացքում 30 օր ուզում զուտ ըհը ընդ է պատահություն, որ փորձում են ուղի ժամանակ են ձգտում, verչում ընդս դե լավ, մի բանկը պատասխան ենք, մեկը կամ չենք տալու եկա, իմաստ չունի 5 օրում չտալ, 30-ը ուզենք, verչում չենք տա։ ըհը ու այս քանից հետո որոշեցինք, որ քանի որ պետական մարմիններից հա, պաշտպանության նախարարություն քնչական կոմիտեի հետալները ստանալը արդեն իսկ անհույս էր, ըհը ու դատական քաշքշուկների մեջով գնալուց շատ ավելի երկար ժամանակ ձգվելու, որոշեցին գնալ այլ ճանապարով հոշերոցից համայնքներից խնդրել տրամադրել իրենց համայնքներում զոհերի վերաբրատ այակացությունը։ Ա ու այդ այստեղ կարելի է ես մի հատ միջամտեմ։ Փաստացի ես որ ասում եի, որ FIPEM-ը շատ վաղուց այդ հարցազրույցից էլ շատ վաղուց ուսումնասիրություն են անում, իրականում այդ ուսումնասիրությունը անում էր ընդհանուր մեծ բոլորիս համար, մի ընդհանուր падկեր կազմելու նաև թե զողվածն է դի վիճակագրությունը զողվածների տվյալները որովեկերբ ամփոփ ու բոլորին հասանելի ներկայացնելու համար որ հանրությունն էլ կարողնա ինչ-որ падկերացում կազմել թե ինչ ի՞նչ ցեղավ ու ինչպիսի падկեր ունենք հա ու այն աշխատանքը որը որ դու հիմա նկարագրում ես այդ բոլոր համայնքերին խոշորացված դիմելը դա արդեն այն հավելի մեծ ընդհարցակ կարելի ասել հետաքնության մասնա, որը որֆիպը վերջին ամիսներին զբաղվում էր։ Իրականում տեղ խնդիրեր նաև այն, որ որոշ համակներից նախ հնարավոր չէ կապվել, ըհը, որոշ համակներում մամուլի հետ պատասխանելու, հա, անձին եթե կարելի է ասել մամուլի հետ պատասխանելու անձը, չգիտեմ, ինչպես են հնարավոր ինչ-որ բան ուղարկել մեյլով, հասարակ, բան, ինքը մեյլը մեյլից ակտվել չգիտեմ որոշ համակներ ուղակի մেইল չունեին, հերոսահ համար չունեին, այսինքն այդ համակներին գտնել, ինչ-որ հարցում ուղարկել կամ իրենցից պատասխան ստանալը բավական երկարատև ու տանջալից աշխատանք էր, հա։ Իվերջո մենք հաջողվեց բոլոր 71, 72 չեմիշում, խոշորած համակներին հարցումներ ուղարկել ու իրենցից որոշների դեպքում ուիս մի քանի ամիս ուշացում ստանալ որոշ պատասխաններ, բայց այստեղ եւս ունեցանք խնդիր։ Խոշոր համանքներից ամենակարևոր երկուսը հա կարելի է ասել Երևանը եւ Գյումրին փաստացի հայերվածին դրամատուրգությունը։ Եվս հրաժարողներ եւս եղան մոտ 10-12 խոշորած համանքների դեմ սխալում իրեն հրաժարվեցին դրամատուրգի տարբեր պատճառներով։ Մյուսները դրամատուրգեցին, որի վրա հիմա վրա փորձեցինք ստեղծել խոշորած համանքների քարտեզ։ ԵՒ, որ համենքում ինչքան զոհ ա եղել, հա 44 հերապատերազմի հետո անկոփ, այդ քարտեզը իրականում ֆիպում հրապարակված է ֆիպային կայքում։ Դա բավականին ինտերակտիվ քարտեզ է, որը որնա որապո խոշորացնել, ավելի ուսումնասիրել ընդ այդ գույներով առանձնացված են ամը էստը պատերազմի ընթացքում զորավարների հա ինչքան ինչքան շատ են զոհերը, այդքան ավելի մուքա կարծել, այսինքն ու իր վիզուալ արմավ կարող է դասնել, որ հատվածում է։ Հուիրական օրինակ այդպիսի հարց դրվում ਆ կամ շատերը գուցե մտքում են իրենց ցալիս հարցը, թե ինչի համալադրվում, հա, ինչ ինչի համար են լրագրողները այդքան հետևողականորեն փորձում այդ տվյալները բարձան համայնք առ համայնք ջիտեմ բնակավայր առ բնակավայր կամ չոր tarixային խմբով կամ չոր տարբեր ևոր ինֆորմացիա ինչի են, են հավաքագրում զորերի մասին այդ ինֆորմացիայի նպատակներից մեկն է հենց հանրության ծուստալ, հանրությանը ցույց տալ այդ հետévénքները որը պիսի հանրությունը կարողնա ինչ որ ձևով պատկերացում կազմել թե հա ինչ տեղ ունեցավ ադ, ու հանզապին օրինակով կարող եմ ասել կարտեզը նայելուց հետո ես էլ տենց բացի այդ բնական սարսուռից որ հնարավոր է այդ կարտեզը Ոուսումնասեր լց գալ դու նայվ շատ դաս օբյեկտիվ ինֆորմացիա է ստանում թե ընդհանրապես ինչ պատկերում էր պատերազմը նայվ այդ ժողովրդագրական առումով ընդհանրապես հստ ամեն ինչի ըը ընդորում այնտեղ Արցախը եւս ներառել ենք քանի որ այդ առումով Արցախի իշխանությունները բավական թափանցիկ են իրենք հրաապարակերին ցուհի տվյալները քաղաքացիական ցուհի տվյալները ու Արցախը փոքրինչ այլ գույնով էին կարել ո ամենամուտներ հա ստացվել է արցախը ոչ թե որովհետեւ ինքը ուրիշ գույնով էին քարել այլ որը դա վիճակում այդ հաշտանքի մեջ ամենակարևոր բաղադրիչներից մեկն է որ пастоրեն այդ քարտեզը իչիքա դարձնում մանիպուլատիվ ու խարոշչական պсевдоխարոշչական թեզերը թայփը թե հարցացին Երևանում էր հարցացին Երևանում այլ բայց իրականում Արցախում Սարսափելի է պատկերը համեմատության մեջ այսինքն այդ քան բնակչության համար այդքան զոհը դա ուղղակի հաստացի կարող ենք ասել որ ամեն հինգերորդ զոհը Արցախից է հա եթե մի քիչ կոպիտ հաշվարկով ասենք ամեն հինգերորդ զոհը Արցախից է են դեպքում, որ Արցախում բնակչությունը օրինակ չի դամ ընդհանමණ Տավուշի մարզի չա Արցախի բնակչությունը 20 անգամ ավելի փոքր է Հայաստանի բնակչությունից, հա? ըհը ըհը yes, yes մի բանի մասին կուզեի խոսել, ը զինծառոներ ապավագության հիմնադրամի ցուցակների իրականում զին հիմնադրամի կայքում հրապարակված են ցուցակները, բայց ոչ թե որպես ցուցակներ, այլ հատում տրված անձանց վերաբերանտանիքի անդամների վերաբերյալ, հա? ու հուստալների հեմնադրամի կայքում հրահարակվածը մոտ մոտ 200-ը, եթե չէ, 189-ը կարծեմ, անպակաս անուն, կան ոչ այդ հրահարակվելը զոհերի թվաները, հա, այսինքն նունիկոլ Փաշինյանը ապրինին հայտարարում էր, որ կա 3825 զոհի վերաբերյալ տեղեկատվություն, բայց կայքում 3636 զոհի անուն հրահարակված, այսինքն այն panduma vor zohar etvelneri չեն թակցվում ամբողջակերպես հրաπαրակվել են կայքում ինձ ցարողների հնդրամի էդ արդեն իսկ մանիպուլյատիվ է ու ëntvorum չի բացարվում ցավեմ ասում որ չի բացարվում որ էդ թվերը երբեք չնույնականացվեն իրար չհավասարվեն հա որովհետեւ չի բացարվում որ կան ինձ ցարողների զոված ինձ ցարողների որոնց դեպքում ընտանիքի անդամներ չունեն կամ չունեն մարդիկ որոնք կարողանան դիմել Ա, հիմնադրամի եւ հատոցում ստանալ, հա, այսինքն բնդել, որ կայքում հարաբերակված տվյալները ամբողջական են ու հենց դա է, հա, հառաջորդ հարաբերազմի ամբողջ հետ մանկական արդյունքը կերծ սրանով թերևս այսօր այսօրվա թեման ավարտենք ես ամեն դեպքում մեր հերուստադիտողներին և կնդիրներին կնդիների նել խորդեմ տալիս անպայման ասնել fpm key-ը ճանոթանալ եւ այդ հրաապարագմանը եւ մնացած մեր հրաապարագումերին ու լինել իրազեկ ու պաշտպանված նել ապատեղեկատվությունից ու մանիպուլյացիաներից շնորհակալություն տեսնու ենք միս անկանակալս